Ձեզ ինչի՞ս ասում Միքայելյան, ասեց հələ չեք մեռել։ Ինչի՞ դե։ Ճիշտ ասում, էլ ընկեր ա, մարտական ընկեր ա, բան դրա համար ասում էլի։ Ես առաջ ասել եմ, ինքը կրկնում ա իմ խոսքերը։ Ինչ եք ասել։ Վայ, մեր մարտական ընկերն ա, իրաց տունը հաց ենք տերել 100 տարի մնա, զորահրամանատար ենք ելել մենք։ Ամենահին երկրապահներից է։ Շատ հին։ Ինքն էլ լավ հին երկրապահերից ա։ Սա մեր ընկերությունն ա, կապ չունի քաղաքական։ Երկրապահը փոխվել ա, ավելի ժամանակից սկսած։ Ուրիշ էր, այսօր ուրիշ ա, տարբեր օրը մարդիկ են փոխել։ Ղեկավարը փոխվել ա, չէ՞։ Ղեկավարն ա փոխվել, էդ ենք տեսել։ Դե ղեկավարներ հետ էլ իր թիմը փոխվում ա։ Գաղափարը մնում ա։ Երկրապահը մնում ա երկրապահ, միշտ պատերազմը լի։ Այս տարիքում էլի ջոկատ ենք վեկալ է, գնացել ենք 20 թվի կռիվ, շրջապատում, ճեղքել ենք, եկել ենք։ Ինչքան էլ կռվի լի, մենք ելել ենք, երեխեքի կողքին ենք, մեր ժողովրդի կողքին ենք։ Կլինի խաղաղություն, որ Փաշինյանն ասում ա խաղաղություն, խաղաղություն։ Չէ, դե ինքը այնքան բան չի ջոկի, ինչա խաղաղություն։ Խաղաղությունը կռվով են որոշում, հաղթանակով, ուժով։ Թղթով չի լինի։ Մեր տղերք սա ուժեղ տղերք են, թուրքի նման չէ, վախկոտ չեն։ Մենակ պետք ա դուխը հետևներից եթան, պրծավ, զենք էլ ենք անել պետք չի, կխլենք։ Էդ ա։ Շուշիի Հադրութի դեօկուպացիա հավատում եք։ Անպայման Ղարաբաղը հետ ա գալու, ով ինչ ուզում ասի, հեշտ չլի, մենք հələ քանի ողջ ենք, հետ ենք վերցնելու։ Հեսա ձեզ կարող ա գան որպես ռևանշիստ ձերբակալեն տանեն, ասեն ռևանշիստ։ Տես ասեմ, մենք Ղարաբաղը քայլելով, տես բրիգադի, 5-րդ բրիգադի հրետանու պետն եմ ելել, ինքը բանն այլ է, մամուլի տեղակալն այլ է, անմիջան։ Հա։ Ուրեմն մետր-մետր ազատագրելով գնացել ենք Թալիշ։ Մի երկու անգամ դե վիրավորվել ենք, էլի կապ չունի։ Մինչև վերջ հաղթանակով, հետո 16 թվին կռվեցինք, 20 թվին, էլա կռվել ելու։ Կլի։ Պատրաստ, այս տղերքը որ կան, կարգին տղերք են, մենք մեծացել ենք, տարիքը են չի, բայց դուխներս տեղն ա, հա, պատրաստ ենք, դուխ, բա երեխեցի կողքին պտի լինի։ Ձերը գլխարկով դուխը չի, ձերը իսկական դուխն է։ Չէ, դե գլխարկ, մլխարկ, դե մի կողմ ճիշտ ես ասում։ Համենայն դեպս ես մեր ժողովրդին ցանկանում եմ ուժեղ ուժ, եռանդ, հավատ, հավատն ամենակարևորը։ Ու կլի կարգավոր, հիմա ղեկավարը Նիկոլա կգա, այն Արտաշացին ինչ ասում, կգա կեթա, էդ ասեն, իկ ասեն։ Ղեկավարները գալու են, էթա մի հատ ուրիշը գա, էլի կգա կեթա, էլի, քանի հատ ղեկավար ենք փոխել։ Պողոսյանի վաղտը ով էր, մեր Քոչինյանից, Քոչինյանից Էյան ինչ է, ով էր, էլո։ Դու լավ ես խոսում, դու։ Չէ, այ ինքը նայա ուժեղ, ուժեղ։ Խոսես։